հասարանում էր, երկրորդն էր, երրորդ, աղջիկս հալա չծնված 90 թվին ծնվեց, կռվի ընթացքում։ Ես որ գրադի ինձ խփել է, սաղ տները փռվել է, ապակիները, սաղի, ինչ ասել, սնարյադը ընկել է, հենց հայացից մեջ, ես էլ հայաթում կով էի գտում։ Կով էի գտում, հա, կով գտել էր, առավոտը ժամի 5-ի, շաբաթ շուտ եմ հելնում, որ գտեմ, որ այդ գրադը բանը առավոտից են սկսում խփելը, հենց առավոտից իսկույն 5-ից խփեցին։ Այդ փոքր այդ մեծ տղես 4-րդ դասարանի տղես հելելա դուս եկել տեսել որտեղ սաղ բարձրացած ընկած ատամներ ջարդված սաղ արյունոտ հետևը սաղ արյունոտ իրա հետևը սաղ սնարյադանը կպել հելելա գորալով գոչալով գնաց տատիկիս մամայիս տունն էլ մոտիկա վազելով գնաց թե բաբու մամային գրադը խփելա սուտարի դե ոչ մեքենա կա էս էլ էրա կռվի մեջ մեքենաները բանը վերցած կռվի մեջ ամուսինը Ոչու մամաս գալիս է, մի կերպ ինձ ոտով քաշ են տալիս, ինչ են անում, ոտս է չեմ կարում տեսած տեղա կպել Ոչու, մի տարի տանջվել եմ, էլ պիտելեք են դրել, էլ բան ցուրտ ժամանակն էլ է, ոչու, շատ վատ վիճակ էի 90 թվին էլ է աղջիկը ծնվել Ոչու, այս տղաս մեծացավ, էդի մեկը ստիպի կլապանը փակվեց, որ ինձ վախեցավ Մեծացավ 20 տարեկան դարձավ, բայց հսկողության մեջ են անդադ մեր բժիշկները, մեր գեներալները, Աղաբեկյան Արտուրն է, Գրիգորյան Մանվելնա, սաղ երեխուստեր են կանգնել, բերել են հիվանդանոց, որ սա բաբուժ է, տեսել են, որ սրտի կլապանը փակված է, մի կլապանը, ասեցին պիտի վիրահատություն անեն, երեխաս վախենալուց շատ նիհար էր, մի չոփ էր, հա, մի չոփ հադարել, թե վախենալուց է, թե ինչա, երեխան քանի գնում, քանի հալվում է Ոչում բերին բժիշկները բանը խորհրդվեցին, որ վիրահատություն անեն Այս երեխան ասեց մամ ջան, ես վիրահատության չեմ լինելու 25 տարեկան, մինչև 25 տարեկան հիվանդանոցներում տարապում էի 25 տարեկանից պսակվեց, մի աղջկա վրա սիրահարվեց, շատ հոյակապ, շատ սիրուն, շատ խելացի, գրթված, բանա 5 տարի ինստիտուտ ասումորել, ուզելա Հիմի երկու երեխա ունի, մեկն է մահացել է, ծնվել է, գլխում գեմատոն է եղել, ասել եմ բժիշկ ջան, եթե իմանաս այդ երեխու ինվալիդ է լինելու կամ մի բան է լինելու, չեմ ուզում, որ մնա լավն են ասրսկեք, որ սկի կուրծքեր չտա էլի, երկու հատ ընտիր էր, աղջիկներ ունի, տղաներ, աստծոփած, ջահել են, էլի կունենա, դե չհասցրավ, տղես մահացավ, սիրտը պայթեց, ամուսնուց դերում, անտարում, 30 տարեկանում մահացավ, երկրորդ կռիվը տղես տեսավ, ապրելյան կռիվը այս երկրորդ տղան տեսավ, վիրավորվել է, ոտը չկա այս մեկը, 4 հատ էլ երեխա հասել, քնած է, 4-ն էլ անչափահաս երեխեք են, ինչ ասեմ, աղջիկս էլ ամուսնացել է, 4 երեխա ունի, 5-րդ պիտի ունենա, դե ես էլ 7-րդ կռիվումն էլ տղաս նորից սնայպերով խփել են, էլին հիվանդանոցներում տարապում են, էր ասկոպիկը մեջ ինչ են կարողանում հանեն, ասմա որ հանեն, կալեգա մնալու, բանը պուլան հանել են, մի հատ դուրս է եկել, ոսկորից տվել է, դուրս եկել մեկը մնացել է մեջին, հիմի ասմա որ հանեք ասկոպիկը, բանը կալեգա մնալ, հիմի էտի չի թողնում, որ հանեն, ասմա ոսկորի մեջ է տպած, 5 ասկոլկա մեջնա նկարներ բանը սաղուն է Այդ տենց որ մնաբնաշ Դե ինչ ասեմ, ասմա որ թե թո մնատենա կթարախակալի գոնի թարախակալի բարձրանա որ տենա Կարող ասմա ինչ իրեն թարախակալի Հա, ասմա թո տենց մնա 5 հատ ասկոլկա մեջին վիրահատություն արել են Արամյանց Պրոշյան 3 հիվանդանոցում մի ամիս պարկել եմ 25-ին մի կոբեկ չեն վերցել, սանորմալ վիրահատել են, պուլան հանել են Ես ես գյուղի շնորհակալ եմ, ես ես ժողովրդի հանդիպել եմ 25-ին հենց գնացել է, սեկտեմբերի 25-ին գնացել է պոստի, ամսի 27-ին 610 շադած, անդար բլյոտնիկնեն, սամալյոտնեն, եկել են բամբի տարել Դիվիզիաներ հենց դպրոցի մեր տան մոտա մենք եմ ունում ենք եկեղեցու վերևը հենց եկեղեցին սեն շարունակում աղբորս տունա աղբորս տղենա ես եմ սաղ մոտիկ եմ լայն եմ ասել լիլո զանգիր երեխուց տենամ ես ինչ ա կատարում տկլոր թաթա նաչնուշկով բանում հելել եք երեխոցը երկուսը ես եմ գրկել երկուսը ինքն ա վերցել իջել եք պատվալը մեր տունն է 2 հարկանից տներ ա
Իջերեք տեսա չէ, ավելի է վատանում, սաղ բամբիտ են անում, առաջի հետին դիվիզիան պայթեցրին, դիվիզիան էլ դպրոցից կպած է, մեր տնից էլ մոտիկա, ասեցի չէ, ես լավ բան չի, զանգում եմ տղուս, տղես ասեց, վсё, սկսվեց, հարսս, ասում հարսի, զանգի տղուս, թե մամա, Լիլո, արդեն սկսվեց, որ էդ ասեց, արդեն ես վատանում եմ, սիրտս չեմ իմանում, ճշումս բարձրանում բան, մեկ էլ տում ասել երեխաս ընկել է, թուրքի բանը զասադի մեջ, ինձ էլ ոչ մի բան չեն ասում, հեռախոսները երեխուս վրա զանգում են, թուրքերն են վերցնում, ով զանգում է թուրքը, ով զանգում է թուրք է վերցնում, ինձ էլ չեն ասում արդեն ճշումս բարձր, դեղերով, բան չեն ասում, երեխեքը տենում եմ ավելի է վատանում վիճակը, զանգում է խնամից հասուսում էր, թանյուտա, բան է, սմեշներ են բաստոնելու հադրույցի վրա, երեխեքը հանին, ասեցի ես լավ չեմ, չգիտեմ, բալա ինչ անեմ, ասում է բալա բեր երեխեքը լցնեմ մեքենան, տանեմ մեզ թաղլար, մեզ տանում եմ մեզ թաղլար, դե հադրուտ արդեն բամբիտ, էլ տեղ չկա, որ կպաշ չլինի սամալյոտներ, մեկ էլ էդ լետաշի բաներ էլ են, բեսպլոտնիկներ, գնացինք թաղլար հասուս քրոջ տունը, մեկ ատես այդ բեսպլոտնիկը նորից եկավ թաղլար, գնացի Աղաբեկյան Արտուրը, գեներալ Արտուրը, լսած կլինեք Աղաբեկյանը, իմ ամուսինը նրա բարոյթն էր, գնացի մոտիկացա, ասեցի ինչ անեմ, սաղ թաղլարներ հանված են, երեխեք չկա, մենակ իմն է, մեկ էլ իրեն քրոջը, գնում եմ ասում Արտուր ցավոտ տանեմ, ինչ ես ասում, մեր վիճակը լավ կլինի, չեմ ուզում իմ երեխան թողնեմ առաջի գծում, բայց երեխասերը արդեն մրտեղ, տում ասե տվել է թուրքի պոստերով, ինքը 12 տարի ծառայում է հայրենիքի համար, տում ասե տվել է թուրքի խրամատով, դուրս եկել գնացել թուրքի անտառները, 2 հոգով, մեկի ակազնա կտրվել, որ խփել են, մեկի ակազնա կտրվել, ասես ես ուր հետում եմ արու, դու էլ ինձ հետ արի, տվել է թուրքի խրամատով, թուրքերը որ տեսան, ասես գեր բուրա Էրմենի, ասմա իմացել եմ, թե գնում եմ հազնում եմ, մամա մի գրանատ է ձերես ադե ոչ սոտվի ունեմ, ոչ ձերես պենկա, ասում եմ քան եք կրակել, պրծել է զանգեն եմ, ասել եմ օգնություն եկեք, տանկերը հետևից շրջապատած, առաջից շրջապատած, երեխաս ոչ մի ձևի երկ չունի, տվել է թուրքի խրամատով, 2 հոգի, մեկը ակազնավիրավորվել, իրենք ինքը բայց վիրավորվեց թե, այդ դուրս եկան անտառ, անտառում 4 օր հողի տակ մնացին, բան են փորել դանակով, հողը վրել լցրել, 4 օր տեղ մնացել, սովը, աստարը, առանց շորերը, բանը սաղ թուրքերը ձախվատ են արել պոստերը, 4 օրից հետո գալիս են Փիզուլի, թե բանա, զինադատ հարա, ամսի 10-ին տեղ զինադատ հարա, հենց ամսի 10-ին նորից շրջապատեցին տեղ, սնայպերով տվին, երեխուս 2 ոտն է ցեխածա, մեկը սաղ ապրելյան կրվոմը, մեկն էլ այս տարի կրվոմը, դե հիմի է 10 կոկեքը գոնե որ հանեն երեխաս, վիճակի չի ծարայի, 12 տարի մնացել է մին 2-3 տարի, որ գնա թոշակի, որպես էլ 4 երեխատ է, ինչ ասեմ, հասես սենց ամեր կյանքը սաղ տները թողել ենք, մեքենաները թողել ենք, գոմերս խոզերով լիքը, 30 մենակ խոզ ունեի, մեբելները մարել թազա ասեց երեխեք են էլի, թազա ընտանիք են թող ապրեն, բալի վաղը մերնելու են, որ հանգիստ մերնեն, դե սենց դարտավ կրիվը սկսեց սաղ ամսի 8-ին ես բերել եմ մեզ մոմբերի մեքենաներով, ամուսինս բերել է զանգել, թե դուրս եկեք թաղլարի մոստը, ստե մոմբեր են բերել, խնդրել են, որ ձեզ տանեն, ենա թաղլարից գալիս է պոստ, են մոստն դեղ կա, կանգնեցինք, այդ մի մեծ կարմիր լազեն կա, եկավ, տկլոր, թաթար երեխոցը, դամաշնիկով բանով եք եկել, բայց ստե ամեն ինչ տվել են, մեզ լավ նայում են, բերել են էշմյատին չանգել դանակի, բանը նորոյիկ պրոյեկտ հանդեղ են բերել, դե վիճակը լավ չէ, ոչ ջուր կա, ոչ բաղնիկ կար, շատ էին, դեղել էին շատ, մենք վերևի հարկումն ենք, երեխեք ստապում էին կնում, սաղ հիվանդացան, ինչ ասեմ, ջերմություն տվին, մի ամիս քիմ երեխեքս մնացին տեղ, 8-ին ես եկել եմ տեղ, 10-ին տղես վիրավոր հետևիցս բերում են, լսել եմ, որ արդեն զասադանգել, նրանց հետո են ասել, են այն մի վիրավորա, 2 ոտն է ցեխած, ինչ ասեմ, հարցս չի աշխատում, ես նոր եմ թոշակի գնացել 3 տարի է, 38 տարի Բեսպերիվ Կարաբաղ տելեկոմը աշխատել եմ, ես են տուղը հեռախոսնա տվեք էլի,
Ay damatam es martakete chikentu ha dete çaçavtan amışine se kripto vaça agatekani varotnaya balaya vartaninaya naziki varotnaya sage het krivato yeresno aria im amışine bayeni krvime iknela nortosha gignace çenozer vortosha esela to ha tuç ha kini esela torniksa es viravuri tagel Tatiki kafken. Ari nakarin, ari. Gaya kiso yekasi. Sağ ança pahasen inçase mernem dedi. Mezlavna yumen. Esaq çikeras çavutane. İnçase mernem dedi. Kuxnya melav hatsik sarkum, era katanik çuştat, eger karine et, oknum ենք, ամեն օր երկու հոգի հատկացնում ենք, ես էլ իրենց վրա կանգնած գնում ենք պրոդուկտը, բանը ստանում ենք միասին, բանից սկլատ կա, ամեն ինչ բերում են, դեղ թափում, դեղից օրեկան ինչ սարքում ենք, լավ ուտում ենք, խմում ենք, ինչ էլ երեխեք ուզում են ախեր երեխեք են էլ։ Իսկ ինչ ծրագրեր ունեք, ինչ եք մտածում, Ինչ մտածում, իմատամ, տղես Հայկիստանը, Թուրքերի ձեռին, ասմատրակտորները գցել է սական կարեն։ Տները չկա, որտեղ ինչ ասում, ստեղ եք էլի, մեզի լավ նայում եմ, միչև երբ պիտի նայում, եք էլ չգիտեմ։ Երեկ ես սոցանն ասում, ասմակուզ ես գնաս, երեկ ետ էլ լացում ասում, ուզում եմ գնամ հադրոտ, երեկ էլ ացել է, ուզում եմ գնամ հադրոտ, ամի հանգիստը, դարդերա մատան չան։ Տղես էլ ձերին ամահացել, բատացել է դրա մա չեմ թողել, էլի Դու բրտես ես երկու բան ասեմ թող գրանցեն էլի։ Իսկ ցավը տալեն ես մի բան եմ խնդրում Էլեն հարցս տալու։ Շուրա պետք, ոչ մի բան պետք։ Երկու կոպեկ տալ։ Ուր եթում ես երկու շոր են տալիս։ Այստեղից եթում եմ Երևան։ Հասնում զանգում են, ասում արի Երևան։ Բայց գնում եք Այդ շորա պետք։ Բայց ով որ տուն ունի, հադրութեք մարդ կա, տունել է ստեղ առած, մեքենաներ է բարձր եկել, մենք դատարկ եկել, դատարկ հերել են եկել, մենակ երեխեք սերվել են, հասե ես երեխեքն են օգնություն են ստանում։ Ես ասում մահացած երեխուս նկարը չկամ, պիժամում եմ դրսել։ Ինձ տալիս ես ինչ անեմ շորը։ Աստոպա տալիս ես։ Օրինակ, օգնեք փող, էլի։ Ճիշտ է, տկլոր եք եղել, բայց Տեր հայրը զանգում է հադուտից, Տեր հայրը։ Գնացել եմ Մամեր ջան, ասում դու որտեղ ես երեքի մնում, Երևան ես մնում։ Ասում Տեր հայրը, ես ցավը տալիս ես։ Ասում խելքուն չունես միջև մի Երևան։ Տաղը հետ կռի բարեր, հիմի խելքին են մի տունով։ Ում մանամատսակ գեներալները ես բան չեմ ասում, ասում խելք միջև մի Տեր հայրը ասում տուն։ Տաղը հետ կռի վատովել, քանի տարի, 30 տարի կռվի մեջ է։ Իմացրա թե նա Երևան տուն ունեմ առած, բայց հարուսները սա իրես ամենջն է ծախել են, կովերն են քշել Բերել են, մարդկա անացուներ է բերել, միլիոնատերներ են բացելի։ Ես իմ մահացած երեխուս նկարը չեմ անել։ Ինձ կանչում է երկու շոր են տա, այն շոր ապետ մադամ, փող տվեք մի տուն առնեմ էտ նապարով ապրեմ էլի։ 14 հոգի հավաքեմ մի տան Մի կազմակերպություն զանգել եմ, գլացել եմ այն դաստեղ չի եղել, գլացել Ղարաբաղ եկել գործով, Տեր հայրենական չէ։ Մենք գրուպա էլ լաչգոտ է, լաչ մերնեմ քեզ չի կարող։ Գնացել եմ այդ կազմակերպություն, ասում 1000 հոգու անունն են տվել, տեսեք։ Բայց 1000-ից մեկը չի։ մի րոպե հոբրո։ Ասում 1000 հոգու անունն են տվել, փողը տվել ենք։ Ասում այդ մի րոպե ես հաջորդեց չէ։ Այդ 1000 մի ես չեմ մտնում։ Իսկ դու այսպես օգուտ տան մարդ իմանալ ում եք փող տալիս։ Դեմոնից տաղին տվել են, բայց իմ երեխան վիրավորված, 4 երեխան է Ինչ են անում։ Կանչում են մեզի խապում են հարուստներ փող են տալիս մեզի երկու շոր են տալիս։ Այդ շոր չպետք է։ Ավտոպար տվել են, ասայի ցավը տվել են։ Ամեն ինչ է տալիս են, պրոդուկտից բռնած բերում են։ Ես այնուց ես մեկտոնորին ներ ցավը տանեմ, ստեղ աշխատողների ցավը տանեմ, մեր Գրիգորյան Զարզանդի ցավը տանեմ, նրան լավ նայում են։ Նայում է, դա խրեք։ Մեծ են փոքր են, բայց մեզ փող տոտա։ 50 հոգի եղել, ցավը տանեմ, 150 հոգի պրոդուկտը։ Ասում 1000 հոգի անուն գրած ասում թող տուտու ես տանեմ կամ մարդկանց կարքան, ես մարդը չի տեսնում։ Երեքի գնացել է, մեզ հասնում է, աղջիկս բանը ստացել է։ Դե հազրուցեց են ես եմ։ Ասում 3 օր կգաս շոր ստանաս։ Ասում շոր պետք է։ Ես գնալու եմ, այդ հարցը դնեմ տղուս է վերցնեմ գնամ դե տենամ վիրավոր երեխոքը փողը չի հասնում, շորով եք ինձ խապում։ Այս շորը ես կարող եմ առնել։ 10000 եկավ 3 շոր առնեմ հակնեմ։ Ինչ եք տենցանում ժողովրդին։ Ով որ հարուստ տուն ունի, նրանց են բավարարում։ Չեմ ասում միլիոնե տուր։
Başkaya karosneyi tayız. Düz akılsın, ne çiş akılsın. Eti çiş daha. Çıkarılmasın vartan, yes kutsal vartan. Yekar bala. Ve çiğ kaldık ki beni rast. Hiç hazıma iş dur.